տարիներ առաջ, երբ մարդիկ նստում էին տանը և ոչինչ չէին անում, նրանց անվանում էին ալարկոտ կամ ձրիակեր։ Իսկ 2020 թվականին, եթե մարդը նստում է տանը և ոչինչ չի անում, ապա նրան անվանում են օրինակելի և կարգապահ քաղաքացի։ Թող ապրիլի մեկը բերի էլի, այս բարակի վերջը բերի, բոլորն էլ ճայրները սպացողական դրության մեջ չմենակ, բոլորն է իրեն գործին էլի, բոլորն էր զգաստելին, բոլորն էր զգուշտելին, ոչ մի բան սարը չպիտի վերաբերվին, տանը մեջ, թե գուզ փոխրիստուն չէ մեծը, եպ որսած ամբողջ աշխարհը ոտքի ելին, ինչ է կանանք մենք անտարբերացնենք, որ պես չէ, լավ է լինանք էլի, բոլորը… Ինչը անցնեն ժամանակը տանը մեջ։ Իրենք իրենց մշակվի դելի հեր տելևիզորով ցույց կտան ինչ է մեթոդներ կա ժամանակ անցնել, կարդելով, պատմելով, իր հետ զբաղվեցնելով, դե որ սեփական տանը մեջ ասենք թե իրեն հայաթով զբաղվի, ժամանակն է կարումն է արդեն փորելով կարնա զբաղվի, տնտեսությամբ կզբաղվի։ Դուք ժամանակն ինչ եք անցնեք։ Կարդելով ուրիշ ձևի տելևիզորը, քիչ-քիչ տելևիզորով, կարդելով, թորնիկ ունիմ, թորնիկով զբաղվելով, դուք ձեզի պաշտպանի, գալխաներ հետ, այդ գալխարը թերեք, դուքավ թերեք գալխար, որպիսի պաշտպանվիք, այո, մի համար շարժում է, տանը պես պիտի շարժվիս, թե նեստիս տանը ընթաց 24 ժամը սպասես, չէ, շարժվիս ինչ-որ թեզենը, սեպական տանում իսկ սեպական տենտեսությամբ շարժվիս, անընդհատ պիտի շարժվիս։ Գաղտնիք չէ, որ ամբողջ աշխարհը խուճապի մեջ է, և ցանկալի է, որ մարդիկ մնան իրենց տանը, խուսափելով առօրյա շփումից և անցուդարձից։ Ինչ եք անցնեք դուք ժամանակը։ Շատ վատ։ Գործ չէ գա, որ աշխատենք։ Ես նե գործ ունիմ, նե ռոջիկ ունիմ, որ երթափխատներ եմ բան առնիմ։ 14 օր եմ ենք կարանտինի մեջ էինք, մեզ նե հաս բերող եղավ, նե ջուր բերող եղավ, նե հեշտ մի բան, իսկ ինչ, արդարպետություն է։ Դեպ ապրիլի մեկներ էսօր ձեզի խաբել են, դուք ինչ-որ մեկին խաբել եք։ Չէ, ես անդոր եմ տենեն դուս եկ։ Տունը ժամանակը ինչ եք կանցնի, շատ։ Շատ վատ։ Իսկ ինչ խորհուրդ կուտաք ժողովրդին։ Իշխոր տամ, հա թողո, հա իշխոր ես եմ անցա, չի եմ ծանգանար մեկելոնք այդ մարդեր։ Բնականաբար պարզ է, որ վիճակը սարսափելի է, բայց անգամ այդ սարսափը ուներ շատ փոքրիկ լավ կետեր։ Օրինակ, որոշ մարդիկ մնալով տանը ծանոթացան իրենց տանեցիների հետ, որոշ մարդիկ իմացան, որ ունեին տատիկ և պապիկ, իսկ որոշ մարդիկ իմացան, որ իրենք ընդհանրապես ունեին տուն։ Սոր մեկ մորա ձեզի խապել եք, ամ դուք մեկ մորա խապել եք։ Չէ, ես մարդ չեմ դեզ է, ինչ խատել։ Հայնան ինչ խորդ կուտակ, ինչ եղ տեներն անցնել։ Տելևիզոր ասեն գիրկ կարթան, տունը Հանկստանը։ Անասումներում կկերագրեմ, հետո տունը նստած տելևիզոր կասեն, գիրկ կկարթան։ Ժողովրդի մասին ի՞նչ մտածեն։ Ժողովուրդը եթե կռեզիսի մեծ է, ուրեմն անպայման պետք է քիչ հոգով գաղտնել, իրար մոտ չմնան, հանգիստ հասկացնեն տները։ Համաճարակի պատճառով տուժվեցին նաև սիրահար զույգերը և բոլոր նրանք, ովքեր մահանալու նպատակ ունեին, քանի որ արգելվում է հարսանիք անելը և թաղման արարողության ժամանակ 20 հոգուց ավելի մասնակցելը։ Հետաքրքիր է, թե հանգուցյալը մտնում է այդ 20 հոգու մեջ, թե ոչ։ Ապրիլի մեկն է, այսօր հասցել եք ինչ-որ մեկին խաբեք կամ չէ։ Չէ, չէ, ես դեռ խաբեմ գնա իր խաբեմ։ Իսկ այսօր ինչ-որ ձևով նշեք կա։ Ամենավոր պես դեսալ տուն է, եղջ եք եթե այս վիրուսնար գավորա վախինալով ստեղ։ Ուրախությունը ծիծաղը կոգնե, որ հեշտ հաղթարեք վիրուսին այսիքները ժամանակները։ Տունը ինչը կանցնեք ժամանակները։ Սաղորը տունին առաջ, ուրուշ պամա չեքին։ Ամեն չէ ինչ-որ գուզեք հասանելի է, թե բանկաոր արդեն չէ գա քաչնագը։ Չէ, ամեն ինչնա գա։ Կարոցել եք հին վիճակի կամ։ Չէ, հավի չէ գիրի, հա։
Ապրիլի 1-ը երկիծանքի եւ ծիծաղի օրն է, որը նշվում է ամբողջ աշխարում։ Այդ օրն ընդունված է կատակներ անել մտերիմների ու տան անդամների հետ։ Ծիծաղի օրը ընդունված էր կատակով ծաղրել միմյանց, ինչպես նաև միմյանց անիմաստ հանձնարարություններ տալ։ Բոլոր ժամանակներում էլ որակյալ հումորն ու երկիծանքը եղել են զորեղ միջոց ինչպես հասարակական մշակութաբանական բազմաթիվ խնդիրների, այնպես էլ առօրյա կենցաղային հոգսերի հաղթահարման կամ գոնե մեղմացման համար։ Համաձայն որոշ կարծիքների, ապրիլի 1-ին երկիծանքի եւ հումորի օր նշելը պայմանավորված է Գառնան արևադարձի հետ։ Այդ օրվա կապակցությամբ տոնակատարությունները միշտ ուղեկցվել են կատակներով եւ ուրախությամբ։ Ապրիլի 1-ը պետականորեն ճանաչվել է որպես հումորի եւ երկիծանքի պաշտոնական օր։